Լեռնային Ղարաբաղի չլուծված հակամարտության հետևանքով քաղաքական լարվածությունն ու աճող անպաշտպանվածությունն է գերիշխել Հայաստանում անցած տարվա առանցքային իրադարձություններում։ Human Rights Watch-ն է բնութագրում իր ամենամիազեկույցում։ Քաղաքական ընդդիմությունը վարչապետ Նիկոլ Փաշինյանին է մեղադրել բողոքի ակցիաներ անցկացրել, պահանջելով նրա հրաժարականը։ Այսօր հրապարակված փաստաթղթում նշում է Նյու-Յորքում գործող միջազգային կառույցը մարդու իրավունքների ոտնահարման դեպքեր արձանագրելով, ինչպես Ադրբեջանի ռազմական գործողությունների հետևանքով, այնպես էլ Հայաստանի իշխանությունների վարած քաղաքականության պատճառով։ Անցած տարի Ռուսաստանի միջնորդած զինադադարը խախտվել է, Ադրբեջանը ներխուժել է Հայաստան, ռազմական գործողությունների անկանոն միջադեպերը սպառնում են Հայաստանի սահմանային կամ Լեռնային Ղարաբաղի գյուղերի բնակիչների անվտանգությանը, փաստում են զեկույցի հեղինակները։ Հկայակոչելով պաշտոնական Երևանի տվյալները, Human Rights Watch-ը նշում է, որ միայն անցած տարվա սեպտեմբերյան բախումների ընթացքում հայկական կողմից զոհվել է առնվազն 3 խաղաղ բնակիչ, ևս 7600 մարդ էլ հիմնականում կանայք և երեխաներ տեղահանվել են սահմանամերձ շրջաններից, որտեղ վնասվել կամ ավերվել են բազմաթիվ բնակելի շենքեր, 3 հայազգի բնակիչ էլ սպանվել է Լեռնային Ղարաբաղում։ Իրավապաշտպան կազմակերպությունը հիշեցնում է ավելի վաղ իր կողմից ստուգված և հաստատված սահմռկեսուցիչ տեսանյութի մասին, որտեղ երևում է, ինչպես է մի խումբ զինվորականներ գնդակահարում անզեն հայ գերիների։ Առնվազն 7 հայ զինվորներ արտադատական մահապատժի են ենթարկվել ամենայն հավանականությամբ ադրբեջանական ուժերի կողմից 2022 թվականի սեպտեմբերյան մարտերի ժամանակ։ Արձանագրում է կազմակերպությունը, որը հայ գերիների գնդակահարումը որակել էր պատերազմի հանցագործություն, դեռևս ամիսներ առաջ կոչանելով պատժել մեղավորներին։ Կազմակերպությունը վերջին 2 տարվա ընթացքում Ալիևի վարչակազմին նաև բազմից սորդորել էր ազատ արձակել տասնյակ հայ ռազմագերիներին, այս զեկույցում էլ փաստել է, որ առնվազն 3 տասնյակ հայեր ադրբեջանական բանտերում են, ավելի քան 300 մարդ էլ անհետ կորած է համարվում։ Հայաստանյան իրավաբանները և իրավապաշտպան խմբերը պնդում են, որ ոմանց վերջին անգամ ողջ են տեսել ադրբեջանական ուժերի բանտերում, ասվում է զեկույցում։ Լեռնային Ղարաբաղի չլուծված հակամարտության հետևանքները թվարկելիս Human Rights Watch-ը մեջբերել է նաև պաշտոնական Բաքվի պնդումները, ըստ որի Ղարաբաղյան երկրորդ պատերազմի ավարտից մինչև անցած տարվա հոկտեմբեր Լեռնային Ղարաբաղում կամ Հարակից տարածքներում ականի պայթյունից զոհվել է 34 խաղաղ բնակիչ, ևս 80-ն էլ վիրավորվել։ Ոչ Ադրբեջանը, ոչ Հայաստանը հակահետևակային ականներն արգելող միջազգային պայմանագրի կողմ չեն, արձանագրում է իրավապաշտպան կազմակերպությունը։ Human Rights Watch-ը տարիների վեր ահազանգում է հայաստանյան կալանավայրերում բռնությունների և վատ վերաբերմունքի դեպքերի մասին։ Այս զեկույցում էլ ընդգծելով, որ խնդիրն այժմ էլ լուծված չէ, մեղավորները հաճախ մնում են անպատիժ, հարուցված գործերը հիմնականում կարճվում են հանցակազմի բացակայության կամ կասկածյալի ինքնությունը չպարզելու հիմնավորմամբ։ Զեկույցի հեղինակները նկատել են, որ Հայաստանում խոշտանգումը քրեականացվելուց 7 տարի անց դատարան ընդամենը 1 վճիռ է կայացրել, 7.5 տարվա ազատազրկման դատապարտելով նախկին բանտային պաշտոնյայի։ Human Rights Watch-ը Հայաստանի իրավապահ համակարգի ներկայացուցիչներին քննադատել է նաև անցած տարվա ընթացքում խաղ հավաքները խոչընդոտելու համար։ Իրավապաշտպանները մասնավորապես առանձնացրել են մայիսին և հունիսին ընդդիմության ակցիաների ընթացքում ոստիկանների կողմից ուժի անհամաչափ կիրառման դեպքերը։ Իրավապահները հիշեցնենք, ավելի քան կես տարի է քննում են իրավաչափ էր արդյոք հանրահավաքը հատուկ միջոցներով ցրելու ոստիկանության որոշումը։ Մեղադրյալ, սակայն, ինչպես ընդդիմության ցույցերի ընթացքում ոստիկանության գործողությունը ները քննող մյուս գործերի դեպքում չկա։ Բռնություններ են կիրառվել լրագրողների նկատմամբ, որում այդ դեպքերն աճել են, հղումանելով հայաստանյան կազմակերպությունների զեկույցներին, նշում է միջազգային կառույցը մանրամասնելով։ Անցած տարի 13 լրագրող բռնության է ենթարկվել, ինչպես պետական պաշտոնյաների, այնպես էլ մասնավոր անձանց կողմից։ Միջադեպերի մեծամասնությունը տեղի ունեցել ընդդիմության տարբեր բողոքի ակցիաների ժամանակ։ Տեղական ու միջազգային փորձագետների այդվում Human Rights Watch-ի տևական քննադատությունից հետո անցած տարի Հայաստանի կառավարությունը որոշել է հրաժարվել ծանր վիրավորանքի համար քրեական պատասխանատվությունից։ Կառավարության այդ որոշումը հեղինակավոր իրավապաշտպան կազմակերպությունը դրական է որակել։ Միևնույն ժամանակ զեկույցի հեղինակները նկատում են, որ Հայաստանում շարունակվել են ընտանեկան բռնության, հաշմանդամություն ունեցող անձանց նկատմամբ խտրականության առնչվող խնդիրները։ Չի դադարել բռնությունն ու խտրականությունը։
ինքնությունը սեռական կողմնորոշման և գենդերային ինքնության հողի վրա։